Ես հիմա հաղորդում եմ տալի հանցագործության մասին եւ խնդրում եմ համապատասխան քրեական դատավարության օրենսգրքի ընթացք տալ, թե մեր ԱԱԾ ներկայացուցիչների, թե նաեւ այդ ռուս սահմանապահների, որոնք գործել են Ապորինի, եւ նաեւ պահանջի վերաբերյալ դուք ունեք բոլոր հիմքերը պահանջելու, ոչ թե հանձնում, հանձման ընթացակարգը այստեղ չի գործում, այլ հենց այդ հարուցված քրեական գործի շրջանակում, որը պարտավոր է կատարել, ոչ թե դիմեք հիմա այդ դրանից հետո, հարուցումից հետո քրեական գործի, այս սահմանապահների գործողությունների վերաբերյալ, դուք պարտավոր եք պահանջել ռուսական կողմից փոխանցում տվյալ անձի, որովհետև այդ ընթացքը, որ իրեն բռնել են այդ Բայանդուր գյուղի մոտ եւ փոխանցել են 102-րդ բազային, դա ոչ մի կերպ կապ չունի Ռուսաստանի իրավազորության հետ։ Դուք գիտեք, որ նախ մեղադրանք առաջադրված լինելու հանգամանքը դեռևս X հոդվածով դեռևս չի նշանակում, որ ունենք ավարտուն փաստ, որովհետև քրեական դատավարության ամբողջ ընթացքում այդ մեղադրանքը փոփոխելու, լրացնելու բոլոր հնարավորությունները կան, բայց յուրաքանչյուր դեպքում, երբ որ մենք ունենք փաստեր, այդ փաստերի ստուգման արդյունքում է միայն հարուցվում քրեական գործ, եւ այդ քրեական գործի սահմաններում միայն քրեական գործերը միացնելու արդյունքում նոր համապատասխանաբար տվյալ անձի մեղադրանքը կլրացվի, կփոփոխվի, եւ մենք կունենանք արդեն նրա բոլոր կատարած գործողությունների իրավական գնահատականները մեկ մեղադրանքի մեջ։ Հիմա ես կոնկրետ պատասխան եմ ակնկալում հետեւյալ հարցերին։ Սահմանի խախտման փորձի մասին եւ սահմանի խախտման փորձ կատարած անձի ձերբակալման կամ բերման ենթարկելու մասին Ռուսաստանի սահմանապահ զորքերը ըստ պայմանագրերի պարտավոր էին արդյոք տեղյակ պահել Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին։ Մինչև այս պահը, պարոն Փաշինյան, մենք քննարկում էինք տարբեր հարցադրումներով, թե անձը հանձնվելու է թե չէ, երբ է հանձնվելու, փոխանցվելու թե չէ, այ հիմա արդեն դուք ձեր հարցադրմամբ այլ շեշտադրում արեցին, բա գործի վարույթը հանձնվելու է, թե չի հանձնվելու, ում է փոխանցվելու, երբ է փոխանցվելու։ Հետևաբար, ես ուզում եմ ևս մեկ անգամ ուղղակի հավաստեմ, որ անձի հանձնման, տեղափոխման, փոխանակման հարցերը եւ վարույթի փոխանակման հարցերը, դրանք տրամագծորեն տարբեր բաներ են, պարոն Ուլիխանյան, եւ այս կոնտեքստում գլխավոր դատախազության որևէ հաղորդագրության կամ հայտարարության մեջ որևէ հակասություններ չկա եւ չի կարող լինել։ Սա ինչ վերաբերում է նախորդ հարցերին, այ ըստ էության փորձեմ միավորել, թե արդյոք կա տենց կետ, որ սահմանապահը պետք է բռնի եւ չգիտեմ տեղափոխի ռազմական բազա, կա տենց կետ, թե սահմանապահը ռուսական որ բռնեց պետք է հանձնի Հայաստանին, թե ոչ, խնդիրը նրանումն է, շատ ճիշտ հարցեր եք տալիս, այս ամեն ինչը պարզվելու է քննության ընթացքում, այ ինքը պարտավոր է, այո, հանձնել Հայաստանի Հանրապետությանը ռուսական սահմանապահ, պարոն Փաշինյան, դա ախր դա չի քննարկվում, դա կարգավորված հարց է, մեր խնդիրը վերաբերում է նրան, այո, պարտավոր է, պարոն Փաշինյան, հիմա հայտնել են, թե այդ ամբողջ քրեական գործի նյութ, այսինքն հիմա այդ ամբողջ ինֆորմացիան, պարոն Փաշինյան, քրեական գործում է, հասկանում եք, սա է խնդիրը, վստահ եղեք, որ դուք այդ հարցերի պատասխանները կունենաք, բայց դա դեռևս քրեական գործում է, թե հայտնել էր, թե չէր հայտնել, դա նյութ է, չէ՞, դա ֆորմալ դատավարական ընթացակարգ է, չէ՞, դա փաստաթուղթ է քրեական դատավարական, որը հիմա գործում է, առաջինը հաստատ պարտավոր է հայտնել, իսկ երկրորդը պարտավոր է սահմանախախտի մեզ փոխանցել, դե հենց դա եմ ասում, սա մեր օրենսդրությամբ կարգավորվող նաև հարց է, ասեցի, պետական սահմանի մասին, սահմանապահ ծառայության մասին օրենքով սահմանախախտին պետք է հանձնել Հայաստանի Հանրապետությանը, իհարկե, ով որ չի հանձնել, հանձնել է թե չի հանձնել, պարտավոր էր թե չէ, այդ ամեն ինչը քրեական գործում, այդ թվում պատասխանության ենթակա լինելու հանգամանքները իհարկե քննարկվի։